Ողջույն սիրելի հայրենակիցներ, սիրելի գործընկերներ, կուսակից ընկերներ եւ սիրելի հյուրեր։ Այսօր մենք հավաքվել ենք Հայաստանի համար շատ ճակատագրական եւ նույնիսկ օրհասական ժամանակներում։ Եվ սպասվող հունիսի 7-ի ընտրությունները ուղղակի սովորական քաղաքական մրցապայքար չեն։ Սա մեր երազանքների Հայաստանը կառուցելու, երազանքը պահպանելու կամ կորցնելու ընտրապայքար է։ Ես երկար ժամանակ այնքան էլ ակտիվ չէի քաղաքական դաշտում, բոլոր երևի դա նկատած կլինեք, բայց այսօր արդեն անհնար է անմասն մնալ, անհնար է անտարբեր մնալ, որովհետև մեր ապիկար կառավարությունը ի վիճակի եւ ի զորու չէ պաշտպանելու Հայաստանի եւ հայ ժողովրդի հավաքական շահերը։ Այսօրվա մեր կառավարությունը հրաժարվել է պաշտպանել այն ամենը, ինչ մենք համարել ենք սրբություն մեր համար, եւ նույնիսկ ավելին, նրանք սկսել են պայքարել դրա դեմ։ Նրանք սկսել են վերածվել են Հայաստանում Հայաստանի թշնամիների խոսափողի եւ նրանց շահերը սպասարկողի։ Եվ այլևս մենք չենք կարող ձևացնել, թե ամեն ինչ նորմալ է կամ ձևացնել, թե հավատում ենք, որ ամեն ինչ լավ է լինելու։ Որովհետև եթե մենք թույլ տանք այս քաղաքականության շարունակումը, մենք միանշանակ գնալու ենք կործանման։ Եվ ես ուզում եմ հայտարարել այսօր, որ ես այստեղ եմ, ես շարունակում եմ մնալ քաղաքական պայքարի առաջնագծում եւ անելու եմ ինձնից կախված ամեն ինչ, որպեսզի մենք կարողանանք բերել փոփոխություններ։ Իրականում իմ քաղաքական պատմությունը չի սկսում 2015 թվականի լուսավոր Հայաստանի ստեղծմամբ, այլ ունի մի քիչ ավելի հին արմատներ եւ ես ուզում եմ դրանից խոսել մի փոքր։ Այդ պատմությունը գնում է իր արմատներով դեպի 1915 թվական հայոց ցեղասպանություն, երբ իմ ապուպապը Սամի Չաուշը պայքարելով թուրք ցեղասպան հրոսակների դեմ իր հոգում պահում էր երազանք երբևէ ունենալու հայկական պետականություն։ Երբ գաղթի ճանապարհը նրանց տարավ Եգիպտոս, այդ երազանքը նրանից ժառանգեց պապս։ Եվ առաջին իսկ հնարավորության դեպքում նա եկավ Հայաստան, այն ժամանակ խորհրդային Հայաստան։ Բայց հայկական գաղափարների այլախոհության համար նա դատապարտվեց եւ ուղարկվեց Սիբիր։ Եվ ընտանիքը հնարավորություն ունեցավ վերադառնալու Հայաստան միայն Ստալինի մահից հետո։ Երբ վերադարձից հետո տատս Ալիսը Գորգիսյան երեխաներին շարունակում էր սովորեցնել հայկական հայրենասիրական երգեր։ Հարևանները այն ժամանակ զգուշացնում էին, ասում էին Ալիս, ձեզ նորից կաքսորեն Սիբիր, նոր եք վերադարձել։ Նա ասում էր ոչինչ, իմ երեխաները պիտի հայ մեծանան։ Այդ ոգով կրկին անկախ եւ հայկական պետություն ունենալու երազանքով մեծացավ հորեղբայրս, ով դառավ 88-ի շարժման անկախ Հայաստան ունենալու դրոշակակիրը եւ առաջամարտիկը։ Եվ նա զոհվեց այս գաղափարների համար, զոհվեց մեզ թողնելով, մեզ ժառանգելով անկախ, ազատ եւ հայկական պետություն ունենալու գաղափարը։ Sometimes love begins without a sound, just a look, a shared silence. In this moment, the world slows down. No words, only feelings. Time becomes smaller. Love becomes everything. 5 minutes, 1,000 emotions. This is how love feels. Եվ վստահ եմ ձեզանից շատեր ունեն նմանատիպ պատմություն, նախնիների երազանք ունենալու հզոր հայկական պետականություն։ Եվ 2015 թվականին էր, որ ինձ այս երազանքի հետևից գնալը փնտրտուքը ծանոթացրեց համախոհ մարդկանց հետ,
ում հետ մենք ստեղծեցինք Լուսավոր Հայաստանը, մարդիկ, ովքեր հավատում էին, որ մենք պետք է կերտենք, պիտի ունենանք պետականություն, որը արժանի կլինի մեր բոլոր նախնիների, բոլոր զոհողություններին։ Եվ 2015 թվականին հենց այս դահլիճում ձեզանից շատերի մասնակցությամբ տեղի ունեցավ Լուսավոր Հայաստանի առաջին համագումարը։ Եվ այդ ժամանակ մենք հայտարարեցինք, Էդմոն Մանուկյան այս ամբյանից հայտարարեց, մեր նախնիների երազանքներ ունենալ անկախ Հայաստանի Հանրապետություն եւ Լուսավոր Հայաստանը գալիս է սահմանելու, թե ինչպիսին պիտի լինի այդ պետությունը։ Եվ այդ պահից սկսած Լուսավոր Հայաստանը ակտիվ դերակատար, առանցքային դերակատար եղել Հայաստանում կայացող բոլոր քաղաքական process-ներին։ Լուսավոր Հայաստանը այդ պահից սկսած ներարկել է քաղաքական գաղափարներ հայկական դաշտում, քաղաքական դաշտում, գաղափարներ, որոնք միտված են եղել եւ մինչեւ այսօր միտված են բարձրացնելու Հայաստանի Հանրապետության դիմադրողականությունը, մարտունակությունը, հզորությունը, ունենալու պետություն ունակ եւ պատրաստ դիմագրավելու, դիմակայելու երեկվա, այսօրվա եւ վաղվա մարտահրավերներին։ Եվ այս տարիների ընթացքում Լուսավոր Հայաստանը ունեցել է եւ հաղթանակներ եւ պարտություններ, եւ ձեռքբերումներ եւ կորուստներ։ Մենք կայացրել ենք եւ ճիշտ եւ երբեմն սխալ որոշումներ, բայց չեն սխալվում միայն նրանք, ովքեր ոչինչ չեն անում։ Իսկ մենք գործել ենք, մենք փորձել ենք, մենք չենք հանձնվել։ Եվ այս տարիների ընթացքում այդ թվում եւ հատկապես մեր սխալների վրա մենք սովորել ենք։ Մենք ձեռք ենք բերել փորձ եւ գիտելիք, որոնք մեզ այսօր օգնում են, հնարավորություն են տալիս ճիշտ գնահատել եւ հասկանալ մեր առջև ծառացած, Հայաստանի Հանրապետության առաջ ծառացած բոլոր խնդիրների խորությունը, բարդությունը, բազմաշերտությունը, եւ մենք պատրաստ ենք եւ կարող ենք այդ ողջ գիտելիքների փորձը ներդնել Հայաստանում բերելու փոփոխություններ, բերելու կարևոր որակական փոփոխություններ, որի կարիքը այսօր զգում է Հայաստանը։ Եվ այս ընտրությունները մեզ համար ազգային ժողովում ուղղակի խմբակցություն ունենալու, ազգային ժողովում մանդատներ ունենալու մասին չեն։ Այս ընտրությունները Լուսավոր Հայաստանի եւ մեր գաղափարակից ընկերների համար մաս կազմել եւ նաեւ առաջամարտիկը լինելն է այն փոփոխությունների, որոնք պիտի գան, որոնք մենք պատրաստվում ենք բերել եւ որի մասին այսքան ժամանակ մենք բոլորս խոսել ենք։ Եվ երևի թե ամփոփելով ելույթս ուզում եմ ասել, որ այսօր մեր Հայաստանի Հանրապետության ապիկար կառավարության գործողությունների արդյունքում մենք հասել ենք մի իրավիճակի, որ այլևս ոչ ոք իրավունք չունի անմասն մնալ, որ այլևս ոչ ոք իրավունք չունի ուղղակի մի կողմ քաշված նայել, թե ինչ է կատարվում։ Մենք բոլորս պիտի մեր ջանքերը ներդնենք, մենք չպիտի հանձնվենք ու պիտի պայքարենք, որպեսզի փոխվի այն հունը, այն ընթացքը, որով այսօր գնում է Հայաստանի Հանրապետությունը, որովհետև սա մի ուղղությամբ անդունդ եւ դեպի խավար տանող ուղղություն է։ Ու քանի դեռ Հայաստանում մեր մեջ կան մարդիկ, ովքեր դեռ վառ են պահում այդ երազանքը ունենալու մեր պապերի երազած Հայաստանը, ունենալու անկախ, հզոր, հայկական իղձերի եւ շահերի կուլմինացիա հանդիսացող պետությունը, մենք պայքարելու ենք։ Դեռ հույս կա, մենք չենք հանձնվելու, ու ես չեմ դադարելու հիշեցնել ու կրկնել այդ երազանքի հետևից գնալով։ Մենք միասին կարող ենք կերտել այն Հայաստանը, որի մասին երազում էին մեր նախնիները։ Ու ես կրկին ասում եմ, կեցա այն Հայաստանը, որ վաղն է գալու։